Nu motas. Galisa, uste, zaši mai tu. No ke manu mekin. No ke manu mjegrortin. Uste, ste, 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 aktiv, aktiv, piti haram. Aktiv, mish keste nam, piti du chtoges. Piti cha toges engeneri nani. Kakain mish na estek, porcuma rashi rakanasni. Testem, duk inche kuzum arats linek, yech pail net. Երկուսով չգիտեմ, գրանատա կցում իմ վրա, գրանատա կցում, ես էլ եմ գրանատ կցում, ասում եմ մերի արա, ասում եմ ուր ես հետում, արա հե, կպտումա, կպտումա, կակային միշը, կպտումա, նա կանում ընգերոչ է, զաշիմ անում, ու ստե պիտի ռաշ մտի կակային միշը, պետքա փորձի ռաշ իրականացնի, մտնում է ռաշ ու մեկի խփումա, երկրորդն ահելում դեմը երկրորդին ու փակումա կակային միշը, ես ինչ անում կակային միշը, ես ինչա